Այլ հայաց Ադրբեջան Ղազախստան մերձեցմանը Օգոստոսի 24-ին տեղի ունեցավ Ղազախստանի նախագահի պաշտոնական այցը Ադրբեջան։ Դա նախագահի կարգավիճակում Կասիմ Ժոմարտ Տոկաևի Ադրբեջան առաջին պաշտոնական այցն էր, որը նախապատրաստվում էր դեռ մայիսից։ Այցի շրջանակում տեղի ունեցած նեղ եւ լայն կազմերով հանդիպումների շրջանակում Ադրբեջանի եւ Ղազախստանի նախագահները ազդարարեցին երկկողմ հարաբերությունները նոր մակարդակի բարձրացնելու մասին, դրանք բնորոշելով ռազմավարական եւ պատրաստակամություն հայտնելով խորացնելու հարաբերությունները բոլոր ուղություններում։ Հանդիպումների արդյունքներով կողմերը ստորագրել են 10 փաստաթուղթ։ Երկկողմ հարաբերություններում որակական փոփոխության արձանագրման տեսանկյունից այդ փաստաթղթերից կարելի է առանձնացնել մասնավորապես ռազմավարական հարաբերությունների եւ դաշնակցային գործակցության ամրապնդման հռչակագիրը եւ Ադրբեջանի ու Ղազախստանի միջև 2022-ից 26 թվականների հարաբերությունների զարգացման համապարփակ ծրագիրը, որոնք ստորագրվեցին անձամբ Իլհամ Ալիևի եւ Կասիմ Ժոմարտ Տոկաևի կողմից։ Ադրբեջանական աղբյուրների փոխանցումը ներկայումս տարբեր ոլորտներում երկկողմ գործակցության ամրապնդման վերաբերյալ եւս 10 փաստաթուղթ գտնվում է մշակման փուլում։ Երկկողմ հարաբերությունների զարգացմանը նպաստող գործոններ Ադրբեջանի եւ Ղազախստանի նախագահների շփումների շրջանակում փոխադարձ հաջողությունների պակաս չի եղել։ Ալիևը գովաբանել է Տոկաևի սկսած բարեփոխումների գործընթացը, իսկ վերջինս Ալիևի դերակատարումը Ադրբեջանի տարածքային ամբողջականության ապահովման գործում։ Բացի դրանից, Ղազախստանի նախագահը ադրբեջանցի գործընկերոջը պարգևատրել է Alten Kran ոսկե արծիվ բարձրագույն պարգևով երկու երկրների միջև հարաբերությունների զարգացման մեջ ունեցած ներդրման համար։ Թուրքական երկու երկրների հարաբերությունների զարգացմանը ներկայումս նպաստում են մի շարք գործոններ, ինչպիսիք են տարբեր ոլորտներում հաստատված համագործակցությունը, տարածաշրջանային եւ միջազգային խնդիրների հետ կապված կողմերի համընկնող դիրքորոշումներն ու աշխարհակահաղական նոր իրողությունները։ Դիվանագիտական հարաբերությունների 30 տարվա ընթացքում երկու երկրների միջև քաղաքական հարաբերությունները հետևողականորեն սկսել են զարգանալ, հատկապես 2000-ականներից։ Բաքուն եւ Նուրսուլթանը ակտիվորեն գործակցում են միջազգային կազմակերպություններում ու կառույցներում, փոխադարձաբար աջակցություն ցուցաբերելով միմյանց համար կարևոր հարցերի հետ կապված, ինչպիսիք են ինքնիշխանությանն ու տարածքային ողջականության առնչվող հարցերը։ Որպես ասվածի դրսևորում կարելի է նշել 2014 թվականի մայիսի 29-ին Աստանայում Եվրասիական տնտեսական խորհրդի ընդլայնված նիստին Ղազախստանի նախագահ Նուրսուլթան Նազարբայևի կողմից Ադրբեջանի նախագահ Իլհամ Ալիևի նամակի ընդերցումը, որի համաձայն Հայաստանը Եվրասիական տնտեսական միությանը պետք է անդամակցի իր միջազգայինորեն ընդունված սահմաններով, այսինքն առանց Լեռնային Ղարաբաղի։ Ղազախստանի եւ ՀԱՊ կանդամ այլ երկրների հետ հարաբերությունների զարգացումը ադրբեջանական կողմի համար ունի նաեւ կարևոր քարոշչական նշանակություն։ Այդ երկրների կողմից տարբեր հարցերում Բաքվին ցուցաբերվող անվերաբահ աջակցությունը Ադրբեջանի նախագահը բազմիցս շահարկել է, ներկայացնելով որպես դիվանագիտության հաղթանակ։ Վերջին տարիներին Ղազախստանը եւ Ադրբեջանը ակտիվորեն գործակցում են նաեւ թուրքական ինտեգրացիոն գործընթացների շրջանակում, ինչը նպաստել է կողմերի միջև տարբեր մակարդակներով ընթացող քաղաքական երկխոսության ինտենսիվացմանը։ Այս ամենը անշուշտ նպաստավոր հիմքեր է ստեղծել երկկողմ քաղաքական հարաբերությունները բարձր մակարդակի բարձրացնելու համար, ինչին էլ թերևս ուղղված էր Տոկաևի եւ Ալիևի ստորագրությունը։ Հրճակագիրը երկկողմ հարաբերությունների զարգացմանը նպաստող մյուս կարևոր գործոնը Ուկրաինայում ռազմական գործողությունների եւ արևմուտքի կողմից Ռուսաստանի մեկուսացման քաղաքականության հետևանքով ստեղծված իրավիճակն է։ Ռուսաստանով անցնող համաշխարային մատակարարման շղթաների խզման հետևանքով տարածաշրջանում արևելք արևմուտք հյուսիս հարավ վերնապխադրումների կազմակերպման նոր երթուղիների ակտիվ փնտրտուք է սկսվել եւ Բաքուն ու Նուրսուլթանը ցանկանում են որոշակի դերակատարում ստանձնել տարանցի խոսքերում։ Երկու երկրները առաջ են տանում այսպես կոչված Միջին-Միջանցքի Հապարը, որն իրար է կապելու Չինաստանը եւ Եվրոպան։ Նախագիծը ակտիվորեն քննարկվել է նաեւ Տոկաևի այցի շրջանակում։ Սեպտեմբերին Նուրսուլթան Չինաստանի նախագահ Սի Ցինփինի սպասվող այցին ընթարած Ղազախական կողմը փորձում է անել ամեն հնարավորը այս միջանցքի կյանքի կոչման ուղղությամբ։ Հունիսին Բաքվում արդեն կայացել է Ղազախստանի, Ադրբեջանի եւ Թուրքիայի արտգործնախարարների եւ տրանսպորտի ոլորտի պատասխանատուների երկկողմ հանդիպումը, որի օրակարգի առանցքային հարցը եղել է երեք երկրներով անցնող բեռնապխադրումների ծավալի ավելացումը եւ երթուղիների դիվերսիֆիկացումը։ Հարկ է նշել, որ Միջին-Միջանցքի կյանքի կոչման գործընթացում բավական կարևոր դերակատարում կարող է ունենալ Հայաստանի եւ Ադրբեջանի միջև տրանսպորտային հաղորդակցությունների ապաշրջափակումը, սակայն այս հարցում դեռևս շոշափելի առաջընթաց չկա։ Միջին-Միջանցքի զարգացման համար կողմերը քայլեր են ձեռնարկում նաեւ ենթակառուցվածքների զարգացման ուղղությամբ։ Օրինակ, Ղազախստանը առաջիկա 3 տարում նախատեսում է Չինաստանի սահմանից դեպի երկրի կենտրոն 840 կիլոմետրանոց նոր ճանապարհ կառուցել, ստեղծել այլընտրանքային երկաթուղային ուղիներ, իսկ առաջիկա 8 տարում ձեռբերել 10 լաստանավ, որոնք կապահովեն Բեռների փոխադրումը Կասպից ծովով։
Ադրբեջան-Ղազախստան հարաբերությունների ամրապնդմանը նպաստող մյուս գործոնը տնտեսական է։ Կասպիցով անցնող բեռնաբուխադրումների արդյունավետության բարձրացման հարցը, բացի միջազգային տրանզիտային նշանակությունից, մեծ կարևորություն ունի նաև հենց Ադրբեջանի և Ղազախստանի տնտեսությունների համար։ Երկու կողմ առևտրի ծավալը 2021 թվականին կազմել է ընդամենը 332 միլիոն դոլար։ Ըստ հաշվարկների, լոգիստիկ հարցերի կարգավորման դեպքում միայն պարենամթերքի մատակարարումների ավելացման հաշվին երկու կողմ առևտրաշրջանառությունը հնարավոր է ավելացնել ևս 300 միլիոն դոլարով։ Իսկ նման մատակարարումների պահանջարկը միայն աճում է։ Ադրբեջանական կողմը մասնավորապես հետաքրքրված է Ղազախստանից ծորենի, հացահատիկային այլ մշակաբույսերի և գյուղատնտեսական արտադրանքի ներմուծմամբ, իսկ ղազախական կողմը ցանկանում է մեծացնել Ադրբեջանից բանջարեղենի ներմուծման ծավալները։ Այս նպատակով Բաքվում ստորագրվել է երկու երկրների միջև առևտրատնտեսական գործակցության մասին համաձայնագիրը, որով կողմերը պարտավորվում են մյուս կողմի ընկերությունների համար ստեղծել հնարավորինս նպաստավոր պայմաններ, ինչպես նաև աջակցել տնտեսական կապերի զարգացմանը։ Ադրբեջանի և Ղազախստանի մերձեցման մյուս գործոնը էներգետիկ ոլորտում աճող հետաքրքրություններն են, ինչը նույնպես պայմանավորված է ուկրաինական ճգնաժամի հետևանքով էներգակիրների շուկաներում տեղի ունեցող վերադասավորումներով և ռուսական էներգակիրների նկատմամբ մի շարք սահմանափակումներով։ Ղազախական նավթը հիմնականում արտահանվում է Ռուսաստանի տարածքով Մերձ Կասպյան խողովակաշարով։ Ամիսներ առաջ, սակայն, Մոսկվան էկոլոգիական խնդիրների պատճառաբանությամբ ժամանակավորապես դադարեցրեց խողովակաշարի գործունեությունը, թեև խնդիրը կարգավորվեց բարձր մակարդակի բանակցություն ների արդյունքում ղազախական կողմը այժմ ակտիվորեն փորձում է դիվերսիֆիկացնել նավթի արտահանման երթուղիները, և այդ հարցում Ադրբեջանը դիտարկում է որպես գրավիչ տարբերակ։ Բաքուն նույնպես ակտիվ հետաքրքրություն է ցուցաբերում Եվրոպայի էներգետիկ անվտանգության ապահովման հարցում իր դերակատարման հնարավոր աճի հետ կապված, և ղազախական էներգակիրները այս հարցում զգալիորեն կարող են ամրապնդել Ադրբեջանի դիրքերը։ Ըստ ղազախական և ադրբեջանական մամուլում առկա հրապարակումների, այս փուլում կողմերը ակտիվորեն քննարկում են ղազախական նավթը Բաքու-Թբիլիսի-Ջեյհան նավթամուղով Եվրոպա արտահանելու հնարավորությունը։ Ընդ որում, խոսքը տարեկան 1.5 միլիոն տոննա նավթի մասին է։ Այս ուղությամբ հաջող գործակցության դեպքում չի բացառվում նաև ղազախական նավթի արտահանումը Բաքու-Թբիլիսի-Սուպսա խողովակաշարով։ Այս հարցում, սակայն, անհրաժեշտ են ներդրումներ, թե նավթամուղերի ենթակառուցվածքների զարգացման, թե Կասպից ծովում լցանավային նավատորմի ստեղծման համար։ Ղազախստանը հետաքրքրված է նաև Ադրբեջանի տարածքով Եվրոպայի ածխի արտահանման ծավալների մեծացմամբ։ Նման հեռանկարը առավել քան իրատեսական է, եթե հաշվի առնենք ռուսական ածխի նկատմամբ Եվրամիության սահմանած արգելքը, որն արդեն մտել է ուժի մեջ։ Ամփոփելով Ադրբեջան-Ղազախստան հարաբերություններում նկատվող զարգացումները, կարող ենք արձանագրել, որ երկու երկրները ունեն հստակ շահագրգռվածություն երկու կողմ հարաբերություններում ապահովելու որակական փոփոխություններ, ինչը կարող է նպաստել թե երկու երկրների միջև առևտրատնտեսական կապերի զարգացմանը, թե նրանց տարածաշրջանային դերակատարման մեծացմանը։